Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության հայտարարությունները, թե ամեն գնով գravelու են Շուշին կամ օրեր առաջ իրենց իսկ կողմից շրջանառվող բացահայտ սուտ լուրը, թե իբր Շուշին արդեն իրենցն է, մեր հասարակության ու բանակի համար արդեն նորություն չէ։ Տեսագրությունում թշնամու Ղուսարում տեղակայված ռեզերվային 4-րդ բանակային կորպուսի 651-րդ մոտորաձգային բրիգադի 3-րդ գումարտակի չակերտավոր հզորներն են։ Հպարտանում են իրենց տրամադրության տակ գտնվող իսրայելական արտադրության Սենդքաթ զրահապատ մեքենայով ու զինվորականի խոսքից հասկացվում է սա. Մութը կընկնի ու Շուշիից տեսարան չենք տեսնի։ Քիչ է մնացել մինչև մտնելը։ Անցավ մի քանի ժամ։ Սա այն է, ինչ մնացել է Հակառակորդի զրահապատ Շուշին գրավել պատրաստվող ավտոշարասյունից։ Շեխեր, Կարմիր շուկա, Թաղավարտ հատվածում պաշտպանության բանակի ստորաբաժանումները ոչ միայն ոչնչացրել են հատուկ նշանակության մարտիկներ տեղափոխող թուրքական Կիպրի զրահապոխադրիչը, այլ նաև արգրավել իսրայելական արտադրության զրահապատներից երկուսը։ Ադրբեջանի ահաբեկչական էլիտար ստորաբաժանումները այստեղ էլ գրել են մարտկային ու տեխնիկայի զգալի կորուստներ։ Հատկանշական է, որ լուսանկարներից մեկում հստակ երևում է ադրբեջանական սահմանապահների համազգեստը։ Սիրիական ահաբեկչական Հակառակորդի բանակի կազմում կրում են հենց այդ համազգեստը։ Ժամեր անց մարտական գործողության վայրում արդեն նկարահանումներ էր իրականացնում պաշտպանության բանակի նկարանող խումբը։ Մեր գյուղի տղաներով Թաղավարտի եկել ենք բարձրացել, հետևից գանտամը տողփել միանգամից, այդ մի տեխնիկան տվարել, մեջը զոհ են թողել, մի քանիսը փախել են, կրակել են գնել վերև ընկած, մեկն էլ տղաներն են պուլեմետով բանով ԱԳՍ-ով կրակել, շուրա եկել, մեկն էլ նոր մի քիչ ձորում էր,